Մենք պետք է արձանագրենք, որ 16-ին քվեարկելը նշանակում է եւ պիտի նշանակի, որ պետությանը տեր ենք, անկախությանը տեր ենք, ապագային տեր ենք, խաղաղությանը տեր ենք։ Բայց շատ կարևոր է նաև, շատ կարևոր է, որ մենք հասկանանք, արձանագրենք, քաղաքացին պետք է իր ուժը հասկանա։ Քաղաքացին պետք է իր ուժի հետ առերեսվի։ Տեսեք, երբ որ ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն, ովքեր են այդ մարդիկ։ Ովքեր այդ մարդիկ նրանք են, որ 9 տարի առաջ կարային մտածեին, որ իրանք հզոր են, ամենահզոր են, ամենակարող են, այն մեկը ասում էր՝ ես միակ տղամարդն եմ, այն մեկը իրան երևակայել էր, որ ինքը ուժեղ է։ Այսօր ի՞նչ է, իրանք ժամանակին կարային որոշեին ով բիզնես անի, ով չանի, ով ներմուծի, ով չներմուծի, ով արտահանի, ով չարտահանի, ով ինչ ավտո քշի, ով ինչ ավտո քշելու իրավունք չունի, եւ այլն, եւ այդպես նրանք կարային նույնիսկ որոշեին ով ապրի, ով չապրի։ Այսօր նրանք ոչ մի բան չեն որոշում։ Նրանք 9 տարի առաջ նրանք կարային հավակնեին, որ յուրաքանչյուրի ճակատագիրը կարան որոշեն։ Այսօր իրանք ոչ մի բան չեն որոշում, բայց այսօր դուք որոշում եք իրանց ճակատագիրը։ Դուք եք որոշում իրանց ճակատագիրը։ Էս ա պատճառը, որ ես շատ կարևոր եմ համարում, որ քաղաքացին իր ուժին առերեսվի եւ արձանագրի, որ էս բոլոր խաղաղություն, պետություն, անկախություն, ապագա, էս բոլոր թնջուկների, էս պրոբլեմատիկ հարցերի լուծումը, ընտրությունների արդյունքը կախված է մի մարդուց։ Հասկանում եք, էս շատ կարևոր նյուանս է։ Կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ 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 Երեխեք, դուք չէ, դուք քվեարկության չեք մասնակցում։ 18 տարեկաններից։ Եվ այդ մեկ մարդը դու ես։ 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 Ով այդ մեկ մարդը, թող ձեռ բարձրացնի, իրա ձեռն եմ ուզում։ Ով այդ մեկ մարդը, ով այդ մեկ մարդը, բարձրացրեք ձեր ձեռքերը, ով այդ, եւ ահա, այս մարդկանց հավաքական ամբողջությունն է, որ կոչվում է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ, եւ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետեւ պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Դիլիջանին, Տավուշի մարզին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Երկու հայտարարություն։ Երկու հայտարարություն։ Վաղը Տավուշի մարզի մեր եզրափակիչ հավաքը տեղի է ունենալու վաղը ժամը 20:00-ին, ոչ մի րոպե ուշ եւ ոչ մի րոպե շուտ, ճշգրիտ 20:00-ին Իջևանում, մարզկենտրոնում, եւ ես վաղը հրավիրում եմ մեր եզրափակիչ հավաքին մասնակցելու, ում եմ հրավիրում, մի մարդու եմ հրավիրում։ Ընդամենը մի մարդու եմ հրավիրում, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես։ Ո՞վ է այն մեկ մարդը, որ վաղը գալու է մեր եզրափակիչ։ Տեսեք, ներկա բացակա ենք անելու, հա։